Հարավային Կորեայի Կվանյան քաղաքում բնության զարթոնքն ազդարարում են սալորենիները։ Ամեն տարի բազմամյա ծառերը ծաղկում են նոր կյանքի խորհրդով։ Մեհվա, Սալորի ծաղիկ է կոչվում գյուղը, որն ամեն գարուն հազարավոր զբոսաշրջիկներ է հյուրընկալում աշխարհի տարբեր երկրներից։ Անծայրածիր սպիտակ ծովը շատ երկար է մնում այն տեսնողների սրտերում։ Սալորենիների ծաղիկները բարձրացնում են տրամադրությունս և լիակատար երջանկություն պարգևում։ Չժին ամենաշատը ծաղկե ջրվեժներից է տպավորված։ Մի թեթև քամի և սալորածաղիկները ասես հոսում են բլուրներից ու լեռնալանջերից։ 해마다 오는데 Հեռվից տեսնելը մի բան է, այստեղ լինելը բոլորովին այլ զգացում է։ Այս գեղեցկությունը նկարագրելու համար բառեր գոյություն չունեն։ Կորեական մշակույթում սալորի ծաղիկը խորհրդանշում է տոկունություն և հույս։ Այն ծաղկում է դեռևս ցուրտ եղանակին, հիշեցնելով, որ ամեն դժվարությունից հետո գալիս է նոր սկիզբ։